Ներողություն, դուք վաղվա պատարագին մասնակցելու եք։ Չէ, ազիզ ջան, իստեղից չեմ, գյուղից եմ։ Հա։ Իսկ ընդհանրապես պատարագների մասնակցում եք։ Նիկոլ Փաշինյանն է գալու, յոթ վերքում պատարագի մասնակցի։ Չէ, Նիկոլ Փաշինյանը գա, չգա, աղջիկ ջան, ես էս կյանքից, էս պետությունից, ժողովրդից այնքան դժգոհ եմ, որ նայեք, ես գյուղից եմ, Գետքից եմ, այսպես Կոնդը ուղիղ տանս վրեն է։ Տանս վրեն է, այսպես լարերը կպահեն, որ ինքը տան վրա չընկնի, փեդե ծածկ ավարյոննի։ Գիտես, բազմիցս անգամ դիմել եմ էլ ցանցը պետին, ասել են, այսօր կգանք, եկուց կգանք, վաղը անպայման կռան նեգե կանգնե թողի գնացել է։ Էդ ջրմուղը տրակել էր ջուրը, սաղ ողողել էր գեղը, դաշտերն էր հասել, դու մի 100 անգամ էդ ջրմուղին կդիմենք, չեն գա։ Այնքան մարդ է գնաց է բաների, որ որ ասեմ, ես իմ քանի տոննաներ է ջուրը գնաց է, որ էշտա դաշտերը հասնի, գեղնի բանը։ Վերջը եկան մեկ երբեմ սաշկեցին, հմի այդ փոսը, հսկայական, հսկան փոս, այդ ձևի փոսը նորից մնացել է։ Կա չեն կը ոչ կուկան, ոչ բան։ Հմի չգիտես ում դիմես, ինչ ենես։ Ինչ պտեղնի չգիտեմ։ Հպեսիկ բան է։ Երկիր է։ Հեչ մեկն է, իրա պարտականությունները չեն կատարել։ Փաշինյանը ասում է 63 տարեկանը եւ դրանից այն կողմ ինչ տարիք է թոշակ ստանալու համար, Հա, փոքր եւ միջին Նիկոլ բիզնես դնելու։ Փաշինյանը կսե միս մի կերեք, գնացեք կանաչ կերեք։ Միսն չի կուտեք, կանաչ կերեք։ Ինքը կանաչով կապրի։ Կանաչը, հա, հասկացանք, ճաշի մեջը կգցեն, սենք խոսքի հացի մեջը բրդուշ կենեն կուտեն, անասունը կանաչ կուտե։ Ինքը մարդկանց ինչ որ անասունի տեղ դնե։ Մենք իրան մեծ սիրով ընտրեցինք, բաներին կսենք թողենի, բայց բանից դուրս կու գա, որ ինքն էլ այդ բանում չէ։ Օրենքներ կհանես, փոքր երկրի մեջը, այդ օրենքները ինչ, գնացեք մատը թափ կտա, կսե ոչ մի թոշակառուի, կսե ձեռը առ ձեռ փող չտա, քարտով դարձրեք, բայց ես գյուղը կապրիմ, կարող է տրակտորին կանչեմ, որ գա իմ հողս բարե, ես քարտ պիտի տամ այդ տրակտորիստին։ Չգիտեմ։ Շնորհակալություն։